Որոշել ենք անցկացնենք ոստիկանական այս հուշահամալիրում զոհված մեր ոստիկանների, որպեսզի խորհուրդը ճիշտ հասկանան զինվորները, որպեսզի զինծառայողը երդում տալուց ինքը հասկանա, ոչ թե ինքը երդվեց միայն իր ծնողի առաջ, երդվեց իր հրամանատարի առաջ, կամ կատարեց կանոնադրական, կանոնագրքային ինչ-որ պարտականություն, այլ նաև երդվեց մեր զոհվածների, մեր նահատակված հերոսների առաջ։ Իսկ դա ինձ թվում է ավելի խիստ է ու ավելի պահանջկոտությունը մեծ է, քան սովորական երդումը։ 88-ից մինչև 94 թվականի մեր հերոս տղեկը, որ եղել են, ում արյունով գծվել է այս հայոց աշխարհի սահմանները, այ հիմա սերունդը նույնը տենց սերունդ է տալի։ Վստահեցնում եմ, որովհետև մեր 18 տարեկան զինվորը երբևիցե չի կաշկանդվում հակառակորդի դեմ կանգնելուց։ Մեր հայ տղան, հայ զինվորը գուցե ինչ-որ աղջկա հարցին չկարենա պատասխանի, բայց թուրքին հաստատ պատասխան ունի։ Մի զինվոր չունենք, որը որ խուսափում է ծառայությունից, որը որ ինչ-որ բաներ է, պատրվակներ է մեջ բերում, որ ինքը ի վիճակի չի, այդ պատճառով չի կարող ծառայել։ Սա ոգևորիչ է։ Փառք մեր բանակին, փառք մեր հայոց աշխարհին։